Բարի երեկո, հունվար 29-ի իրադարձությունների տեղեկատվության հորիզոնն է, կարևորի մասին համարոտ։ Իրավաչափ էին արդյոք ոստիկանների գործողությունները ադեկվատի անդամներին բերման ենթարկելիս, հարցը քննարկվել է ազգային ժողովի խմբակցությունների ճեպազրույցի ժամանակ։ Հայաստանից Վրաստան ուղևորվող երկու չինացի մեկուսացվել է, նրանցից մեկը ջերմել է, առողջապահության նախարարության ներկայացուցիչը ասուլիս է հրավիրել։ Գյումրիի համար բնակարանաշինական նոր ծրագիր է քննարկվում, օրակարգում է նաև վթարայիների խնդիրը։ Քաղաքաշինական պետական կոմիտեի նախագահը մանրամասներ է ներկայացրել։ Անի թաղամասը 15 տարեկան դրոնացված ջերմություն չունի, բայց հետևանքները բազմաբնակներ մնում են։ Նախկին ջերմատար խողովակների դիտավորում կուտակվող ջրերը հոսում են շենքերի նկուղներ։ Շիրակի մարզում ոռոգման սեզոնը վտանգված է, ջրամբարներում ջուր չկա, սակավաջուր տարում գյուղատնտեսական աշխատանքների պլանավորման հարցերը քննարկվել են մարզպետարանում։ Ժնևում ընթանում է Հայաստանի Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Զորաբ Մնացականյանի և Էլմար Մամիդյարովի հանդիպումը։ Հանդիպմանը ներկա են նաև ԵԱԿ Միսկի խմբի համանախագաներն ու ԵԱԿ նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը։ Երեք ոստիկանության ադեկվատ խմբի անդամների ձերբակալության և ազատ արձակման գործողությունների վերաբերյալ հարցեր իրավապահ մարմիններին, իմ քայլը խմբակցությունը կուղի վաղը ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարի հետ հանդիպմանը, մինչ այդ գնահատականներ չհնչեցնի, այսօր ճեպազրույցների ժամանակ ասել է խմբակցության ղեկավարը, ընդդիմությունը ևս սպասում է պարզաբանման, թե որն էր այդ գործողությունների նպատակը։ Ես կարծում եմ, որ իրավապահ մարմինները իհարկե պարզաբանումներ պետք է ներկայացնեն, թե ինչ հիմքով են գործողություններ ձեռնարկել, եւ քանի դեռ իրավապահ մարմինները չեն ներկայացրել այդ հիմքերը գնահատական տալը, չեմ կարծում, որ ճիշտ է։ Մենք վաղը նախապես պլանավորած ունեինք հանդիպում ոստիկանապետի հետ խմբակցությունով, եւ այս հարցը նույնպես ուղղվելու է ոստիկանապետին։ Ինչ վերաբերում է բերման ենթարկվածներին, ապա եթե իրենք կարծում են, որ իրենց իրավունքները ոտնահարվել են, բնականաբար օրենքը նախատեսում է բոլոր իրավական կարգավորումները, որպեսզի իրենք կարողանան պաշտպանել իրենց իրավունքները։ Մինչ այդ մենք կսպասենք պարզաբանումների ոստիկանության կողմից։ Ոստիկան, հասկանալի, ձեր հարցադրումները իհարկե իմ քայլը խմբակցությունը հնչեցնելու է վաղահանդիպման ժամանակ։ Եվ ունենք երեքվա դեպքերը, երբ որ որևէ հիմք փաստորեն ակնհայտ կասկածանքի հիմք չկար ու անձին ենթարկվում են այդպիսի, այսպես շոուի շրջանակներում դերման, հա, ոստիկանություն։ Ես ուղղակի մեր ոստիկանության աշխատակիցներին խնդրում եմ, միևնույն ժամանակ հորդորում եմ, որ պահպանեն իրավունքի տառը։ Եթե ունեն ակնհայտ հիմքեր անձանց բերման ենթարկելու համար, ապօրինի զենք զինամթերք լինելու հանգամանքի հետ վերաբերյալ, միայն այդ պայմաններում նման գեղեցիկ միջոցառումների շրջանակներում անձանց բերեն ոստիկանական բաժանումներ։ Եթե չկան այդպիսի հիմքեր, ապա այնքան հիմքեր կան այլ անձանց կողմից նման հանցագործությունների կատարման, թող զբաղվեն նրանցով։ Իմ հորդորը հենց միայն դրանում է կանոն։ Համաչափ լինի ամեն գործողություն կասկածին։ Եթե համաչափ չէ, բոլորիս մոտ առաջանում է անպատասխան մտահոգություն։ Այդ տեսակ ես նաև լսում էի մեր քաղաքական իշխանության պատգամավորների մտահոգությունները այս արդիվ։ Եթե բոլորիս մոտ է այս խնդիրը առաջացել, ապա նշանակում է, որ մեր ոստիկանությունը այդքան էլ ճիշտ չի աշխատում, և անհրաժեշտ է, որպեսզի վերանայի իր գործելավոճը։ Այլապես անձին մեր մոտ այսպիսի տպավորություն է առաջացել, որ կամ իրականում ոստիկանությունը չուներ համապատասխան հիմքեր, բայց նման գործողություններ կատարեց, ցանկություն ունենալով այդ անձանց դարձնել քավության նոխած, կամ քաղաքական գործիչ, ակտիվացնելով նրանց քաղաքական կոմպոնենտը, հա։ Դրա համար, որպեսզի նման մտահոգություններ կասկածներ չառաջանա, խնդրանքս այն է, որ համաչափ լինի ցանկացած գործողություն։ Անձնական դիտարկումը ինձ համար երիցս տարօրինակ էր, անկեղծորեն պետք է ասեմ, ինչպես նաև շատ զարմանալի ու տարօրինակ էր իմ քայլը խմբակցության ավականու անդամը, թե դա հանրային պահանջ էր, որովհետև անկեղծ եմ ասում, հանրային պահանջ ձևակերպման տակ
տակ հնարավոր է իրականացնել ցանկացած անարխիա։ Արդյոք սա է Նոր Հայաստանը և արդյոք մենք սրան էինք ձգտում։ Ինձ համար մի քիչ տարակուսել էր, բնականաբար կարծում եմ, որ բացառապես էլի կրկնում եմ, իրավական հարթության մեջ պետք է բոլոր գործողությունները իրականացվեն, անկախ նրանից, թե ում հանդեպ են դրանք իրականացվում, և այս դեպքում այո, կարծում եմ, որ նաև ոստիկանության այսպես համապարփակ անդրադարձի անհրաժեշտություն կա նաև նյուանսներին։ Անել խորքային եզրակացությունը առայժմ վաղ է, սակայն դրա հետ մեկտեղ պետք է ընդգծել շատ կարևոր, ամենակարևոր մի պահ, որ յուրաքանչյուր գործողություն, որը կատարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու հանդեպ, պետք է 1000% հիմնավորված լինի։ Երեկվա իրադարձություններ այդ շարունակական, իրենք բերեցին ինչի, իրենք բերեցին, որ հանրությունը բավականին լուրջ հարցադրումներ սկսեց առաջ բերել, հա, նույն իշխանություններին, թե ինչի համար մեկ օրում այն մարդիկ, ովքեր իսկ իրենք ԴՀԿ-ների ղեկավար են, կուսակցության ղեկավար են, եթե չեմ սխալվում, եթե կան իրավախ ախտում, հա, եթե կային այս ընթացները, ինչի համար հենց երեք և ինչի համար այսպես շարունակական, բավականին լուրջ հանրային հնչողություն տալով, այդ կոպիտ ասած ասֆալտին փռելով, հա, ինչպես շատ են այսօր օգտագործում մասկի շողներով և այլն, և այլն, և այլն։ Դատախազությունից հայտնում են, որ Երևանի մանկան տուն պոակի տնօրեն Լիանա Կարապետյանը կալանավորվել է։ Նա երեխաների ապօրինի որդեգրման գործով մեղադրյալներից է։ Հիշեցնենք, որ դեկտեմբերին Կարապետյանը ազատ էր արձակվել 3 միլիոն դրամ գրավի դիմաց։ Դատախազությունը բողոքարկել էր այս որոշումը։ Լիանա Կարապետյանը մեղադրում է երեխային ապօրինի բաժանելու կամ փոխելու պաշտոնական կեղծիք կատարելու հոդվածներով։ Հայաստանը կորոնավիրուսների համար չի համարում ռիսկային գոտի և իրավիճակը վերահսկվում, այսօր հայտարարել են առողջապահության նախարարության ներկայացուցիչները։ Հայաստանի պետական սահմանին ուժեղացված զգողությունը, հատկապես Չինաստանի ժամանող ուղևորների նկատմամբ, սահմանային անցակետերում ուղևորների իրազեկման պաստառներ են փակցված։ Հայաստանում կորոնավիրուսի կասկածելի դեպքեր հայտնաբերված չեն, բայց Հայաստանից Վրաստան մեկնող ավտոբուսում հայկական անցակետում 2 չինացիներ են մեկուսացրել, քանի որ նրանցից մեկը ջերմել է։ Որ մեկը պրակտիկ ընդհանրապես որևէ ջերմություն չունի եւ գտնվում է բժիշկների հսկողության տակ, մյուսի մոտ եղել է ընդամենը 37 ջերմություն, հիմա անցնում են ռենտգեն նկարահանում, թոքերն են նկարվում, որտեղ գիտեք այս պարագայում առաջին խոցելի թիրախային թոքաբորբն է, ինֆիլտրատիվ թոքաբորբն է, տեսնենք հիմա ռենտգեն պատկերը ինչ կտա, բայց այս պահի դրությամբ երկուսի ինքնազգացողությունը բավարար է եւ սպասենք տեսնենք, նրանք իհարկե կմնան դեռևս հսկողության ներքո, առանձին մեկուսացված բոքս մեկուսացած առաններում եւ տեսնենք ինչ արդյունք ունենանք ռենգե պատկերում։ Խնդիրը նաեւ բարթանում է այնքանով, որքանով որ ցուրտ է եւ գրիպի սեզոն է եւ բացառված չէ, որ այս մարտիկ կարող են նաեւ ունենալ բանալ շնչառական վարակ, հետեւաբար ամբողջ այս շնչառական վարակների եւ ռենգեն հետազոտության արդյունքում արդեն լիարժեք այսպես կարողանանք եզրահանգումներ անել։ Մենք կառուցում ենք, հաշվի ենք առնում մի շարք ֆակտորներ, ինչպես Տիկին Թորոսյանը նշեց, բայց ամենակարևոր ֆակտորներից մեկը թե որտեղից են եկել այդ զբոսաշրջիկները եւ իրենք ոչ Ուհանի, ոչ էլ Ուհանի այդ նահանգի Հուբեյ նահանգից են։ Հուբեյ նահանգից չէ։ Հայաստանի 3 մարզերում հրշեջ փրկարարները նոր ճապոնական տեխնիկայով կիրականացնել իրենց ծառայությունը։ 2 երկրների կառավարությունների համաձայնությամբ Ճապոնիան Հայաստանին հրշեջ մեքենաների հերթական խմբականակն է նվիրել 22 նոր մեքենա։ Մեծ քանակություն էր սա, 22-ս, երբևից այսքան մեծ քանակություն չի եղել, բայց սա չի նշանակում, որ մենք լրիվ հաջեցած ենք տեխնիկապես, որովհետև սա նախատեսված էր կառավարության պայմանագրով, որ պետք է օգնությունը լիներ Շիրադի, Լոռու և Սյունիքի մարզերի համար։ Նախորդ անգամ էլ 18 մեթենաներ տրվել է նույն մարզերին, հիմա այնտեղ հագեցվածությունը լիարժեք է, կարելի ասել։ Որոշ բաներ կան, տեխնիկական, ասենք, լուծումներ պետք է տալ նաև այդ մարզերում, որ ավարտված չի, բայց տեխնիկական հագեցվածությունը անհամեմատ բարձր արդեն է 3 մարզերում։ Հաջորդ ծրագրերը հավանաբար մյուս մարզերի հետ կապված կլինեն, մենք մարզեր կան, որտեղ տեխնիկան հին է, ու զիլեր են, շատ քիչ կամազներ կան, մենք աշխատելու ենք այս, որ տվեցինք ենտեղ, ընդեղի եղածը տեղափոխել,
են ինչ որ կա, որտեղ մենք իրավասություններ չունենք նույն տեխնիկան տեղափոխելու մեկ այլ տեղ։ Այս տեխնիկան պետք է մնա հենց այն տեղում, որտեղի համար նախատեսված է։ Հիմա այնտեղից եղած այն, այսպես ասեմ, լավ տեխնիկան, որը բավականին լավ վիճակում է, տեղափոխելու ենք հավանաբար Երևան և մյուս մարզերը, որտեղ թույլ է վիճակը։ Հրճեշ մեքենաների Շիրակի մարզին հատկացված խմբականակն արդեն տեղ է հասել։ Մարզին տրամադրվել է 7 մեքենա, որոնք մարզի փրկարարական վարչությունը բաժանել էր ստորաբաժանումներին։ Երկու մեքենա էլ տեղափոխվել է Գյումրիի փրկարարական ջոկատ։ Հիշեցնենք, որ նախորդ տարի նույն ծրագրով մարզին հատկացվել էր ևս 5 տեխնիկա միավոր, մեկ ամբարձիչ, մեկ բազմաֆունկցիոնալ Նիսան Մագնիշի մեքենա։ Մարզի տեխնիկական բազան այս խմբականակներով արդեն նորացած է համարում վարչության պետը։ Նոր տեխնիկան առաջին հերթին արտակարգ իրավիճակներում դեպքի վայրում մեքենաների ունեցած ֆունկցիաները կիրառելու լայն հնարավորություն են տալիս։ Մարզի 6 փրկարարական ջոկատների վարորդներն ու փրկարարները դրանք շահագործելու համար պարտադիր անցնում են վերապատրաստում։ Շիրակի մարզինը մեր 22 միավոր ՀՇ տեխնիկան դարավ արդեն 29 միավոր։ Ինչ հարց են կարողանում սրանով լուծել, համալրումները ինչի են բերում։ Մեր բազան, տեխնիկական բազան ՀՇ մեքենաների երկար ժամանակ թարմացված չի եղել։ Սրա նախորդ խմբականակի գալով մեր մի քիչ թարմացվեց, իսկ հիմա արդեն կարող եմ ասել, որ ամբողջ մարզով 80%-ով ՀՇ տեխնիկան թարմացված վիճակում է, այսինքն տեխնիկայի առումով մենք պրոբլեմներ էլ չունենք։ Ներգաղթային մենք նորից ենք մեքենաների սպասում, բայց դա արդեն կամազ ռուս մարտահրավերական օգնության սահմաններում կամազ Մագնիշի մեջ ճարտարողությամբ մեքենաներ են, որոնք մեր մարզին անհրաժեշտ են, և մենք սպասում ենք, որ այդ հարցը քննարկվում է, և հուսով ենք, որ հետագայում այդ հարցը կլուծվի։ Շիրակի մարզի ֆերմերները գյուղացիական տնտեսությունները պետք է գալի գյուղատեսական տարվարի ընտանելիքները վերանայեն։ Ավելի պարզ պետք է որոշեն, թե ինչ ու ինչ կան ցանել ոռոգման ջրի քիչ քանակության կամ ընդհանրապես բացակայության պայմաններով։ Այս մասին այսօր Շիրակի փոխմարզպետ Վարդան Գրիգորյանը խորհրդակցություն անցկացրել գյուղարշության պետի և ջրակտագործող ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Շիրակի մարզի բոլոր ջրամբարներում բացառությամբ կառույցի ջրի մեռյալ ցավալ է։ Այս վիճակում ջրամբարները գնացել են ձմեռացման։ Տեղումների բացակայությունը թույլ չի տվել ջուր կուտակել և ջրակտագործող ընկերությունը բարձրաձայնում է գարնանը ոռոգման ջուր տրամադրելու անհնարինության մասին։ Ոռոգման սեզոնի նախապատրաստական աշխատանքները Շիրակի մարզում սովորաբար ավելի ուշ են սկսվում։ Մարտի վերջերին են սկսում հաշվել, թե ինչքան ջուր կա ու ինչքան տնտեսության կհերիքի։ Այս տարի ոռոգման սեզոնի նախապատրաստությունների մասին խորհրդակցությունը հունվարի վերջին է, բայց ջրօգտագործող ընկերության ներկայացուցիչները ոչ թե եկել էին ասելու, թե եղած ջուրն ինչպես են տնօրինելու, այլ վատ լուր հայտնելու։ Շիրակի մարզի ջրամբարներում ջուր չկա։ Հիմիկվա վիճակով շատ վատ է, արփիլի ջուրն էլ ջուր չունենք, ոչ չկա արփի լճում, կարնուտը շատ քիչ է, իսկ եթե արփի լճում ջուր չկա, ախուրանի կետում ջուր չկա, ես կարնուտը լցելը մի քիչ դժվար կլինի։ Կրիտիկական վիճակ է այս երեք ջրամբարներում, դա վերաբերում է Սառնաղբյուրի, Մոնտաշի և Արտակարի ջրամբարներում, երեք ջրամբարներում ջրային ծավալների մակարդակը զրոյի վրա են։ Որը աշնանը բոլորը օգտագործել է ոռոգման աշխատանքների համար, Սառնաղբյուրի մեռյալ ծավալ, Վարդակարում մեռյալ ծավալ, ճիշտ է Մոնտաշի ջրամբարում ունենք բավարար կուտակված ջուր, բայց Մոնտաշի ջրամբարը նաև հանդիսանում է որպես խմելու ջուր արտի քաղաքի և տարածաշրջանի համար։ Եթե Մոնտաշի ջրամբարում մենք չունենանք բավարար կուտակված ջուր, բնականաբար առաջերտին ազգաբնակցանում ենք խմելու ջրով պիտի ապահովենք, հետո նոր ոռոգման ջրի մասին մտածենք։ Մեռյալ ծավալից ավելի ջուր կա միայն Կառնուտի ջրամբարում։ Աշնանը կարողացել են դոտացիոն մուտքերի հաշվին մինչև 6 միլիոն խորանարդ մետր ջուր կուտակել։ Կառնուտի համար դոտացիոն է Արփիի ջրամբարը, որտեղ նույնպես մեռյալ ծավալ է։ Այստեղ տեղումների բացակայությունը գումարվել է նաև ջրթողը, որը կատարվել է Աշնանը պատվարի վերանորոգման աշխատանքների համար։ Արփալեջի ծնսվում է հիմնականում Ախուրյան գետը, սկիզբ առում այնտեղից, բոլոր դեր գիտեք, և Ախուրյան գետի վրա, ուրեմն Վարամաբերդի մոտ կա Շիրակի մարզ ջրանցքը, որով սնսում է Ախուրյանի տարածաշրջանի 12 համայնք, Վարամաբերդից սկսած մինչև Կառնուտ, և դրանով մենք դոտացիա ենք տալիս Կառնուտի ջրամբարին ջրային պաշար ապահովելու համար։
Այս մասով, օրինակ, հենց այս դիտարկումով կոնկրետ ոչ մեկը չի կարող ասել, որ մենք այս մասում խնդրի չենք ունենա, թերևս ես տեսնում եմ, որ հաստատ այս մասով խնդրի ենք ունենալու։ Ձեր օգտագործողների հետ պայմանագրերի կնքումը գործընթացը սկսվել է արդեն։ Դեռ ոչ։ Դե երևի թե մի ամիս, ամիս ու կեսից։ Համենայն դեպս կախված է ճրից, եթե մենք ճուրջ ունեցանք պայմանագիր կնքելու իմաստն ու նպատակ, այսինքն զրոյանում է այդ պարագայը։ Ջրօգտագործողների հետ պայմանագրեր չեն կնքել։ Ջրամբարների լցվածությունն այնպիսին է, որ որևէ ջրօգտագործողի ջուր չեն կարող տրամադրել։ Սա էլ վտանգում է աշնանացանը։ Գարնանը գյուղացիները հացահատիկի ոռոգման համար ջրի հայտ են ներկայացնելու, բայց ջրօգտագործող ընկերության ղեկավարը վստահ չէ, որ կկարողանա հայտերը բավարարել։ Դե եթե կներեք արփի լճում ջուր չլինի, ես չեմ կարող ոռոգում տալ շիրկանալու։ Շիրկանալի տագի գյուղերին ես ծորենին չեմ կարող այդտեղ ջուր տալ, եթե արփի լճում ջուր չլինի։ Քննարկման ընթացքում որոշում կայացվեց գրություններ ուղարկել համայնքներին, որ գյուղապետերը գյուղացիական տնտեսություններին ու ֆերմերներին իրազեկեն ցանկ կատարել հաշվի առնելով ջրի սակավությունը։ Կոչ եմ անում բոլոր գյուղացիներին կատարել ճիշտ պլանավորում եւ հաշվի առնել, որ այս տարի ջուրը քիչ է լինելու եւ երաշտային տարի է լինելու։ Եթե անցյալ տարի երաշտը մենք կարող էինք կոմպենսացնել կուտակված ջրային պաշարների հաշվին վճարովի տարբերակով, ապա այս տարի մենք այդ հնարավորությունը չունենք։ Խնդիրը լուրջ է, ու բոլոր ֆերմերներին, ջրօգտագործողներին ես խորհուրդ կդայ, մի հատ իրենք իրենց այս տարվա աշխատանքները վերանային։ Այսօրվա վիճակով, որ ջրամբարները դադարեց, ես չեմ կարծում, որ հենց կարող է փետրվարը այնպես լինի, որ լավ, հա, աստված տա թող անձրևներ կա, ծորենը դուրս կամ միջից, բայց կարտուշկայի մնացածի հարցերը լուրջ է շատ։ Քննարկման անդրադարձ եղավ նաև ջրամբարների եւ ջրատարների վիճակին։ Կորուստները շատ են, վերանորոգման անհրաժեշտություն կա։ Այս հարցերը, երբ ջրամբարները դատարկ են, արդեն երկրորդ պլանում են։ Համենայն դեպս Շիրակ ջրօգտագործող ընկերությունը ջրամբարների եւ ջրատարների վիճակը ներկայացրել է ջրային տնտեսության կոմիտե, վերանորոգման ծրագրերը հաստատելու եւ ֆինանսավորելու է կոմիտեն։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Բնակարանային ապահովմանին չհեռանկարներին ուրվագծվում Գյումրիում եւ բնակարանաշինականին ծրագրեր են քննարկվում Հայաստանի քաղաքաշինության պետական կոմիտեում։ Այս մասին խոսել է կոմիտեի ղեկավարը Վահագն Վերմիշյանը հեռանկար հաղորդման ժամանակ։ 9 ամիս շարունակվող ուսումնասիրություններից հետո քաղաքաշինության պետական կոմիտեն հաշվառել է Գյումրիի մոտ 2850 տնակների ընտանիքների պատմություններն առանձին-առանձին, նրանց ժամանակավոր կացարներում հայտնվելու հանգամանքները եւս։ Տնակների ժամանակավոր կացարանների անհասցեո անկանոն տեղադրումները, այնուհետև դրանց կողքին այլ կցակառույցներին ավելանալը վաղուց քաղաքաշինական լուրջ խնդիրներ են ստեղծել ոչ միայն Գյումրիում։ Այդ խնդիրներին շարունակ բախվում են կառուցապատման նոր ծրագրեր առաջարկելու դեպքերում։ Մենք չենք կարողանում փողոցը բարեկարգել, մենք չենք կարողանում այգին բարեկարգել, չենք կարողանում տարածքները զարգացնել այդ դոմիկների առկայության պատճառով։ Դա դարել է արդեն մի որոշակի մշակույթ դոմիկների։ Ընտանիքների մի մասի համար տնակներն իսկապես դեռ են բնակության տարածքներ, ոմանց համար էլ արքուվաճարկի վարձակալությամբ գումար աշխատելու գույք։ Մի քանի շաբաթ առաջ մենք ստացել ենք մի հատ բողոք նամակ վարչապետին ուղղված, եւ վարչապետը մեզ էր մակագրել, որ պիտի ստուգենք, պարզվեց, որ այդ մարդը ոչ սրտաճմլիկ նամակի հերինակը ունի Արվածա գյուղում 300 բնակարան, օգտվել է սեփականաշնորման իրավունքից, մի քանի սեփականություն եւ միևնույն ժամանակ գնել են $400 այդ տնակը եւ հիմա ուզում են ստանալ։ Բնակարանային ապահովմանիչ տարբերակներն առաջարկվում, որոնք ավելի արդյունավետ կգործեն տնակներից թաղամասեր ու տարածքներ ձերբազատելու համար։ Քաղաքաշինության պետական կոմիտեում քննարկվում է ծրագիր, որը նախատեսում է ամբողջական թաղամաս ձևավորել նորակառույցներով։ Գյումրիում ընտրությունը կանգ է առել նախկին տեքստիլ կոմբինատի տարածքի վրա։ Այդտեղ ունենք այդ տեքստիլի ավերակները եւ քաղաքի կենտրոնում ամենա, այսպես ասած, համով մասում, այսինքն գործարանի թե գործարանի բնակ եւ ոչ միայն գործարանի, այնտեղ հանրակացարանային կոմպլեքս կա, այդ ամբողջ տարածքը հիմա ամայի տարածք է։ Եվ մենք հիմա ծրագիր ենք մշակել, սպասում ենք, որ Գյումրիից մեզ ուղարկեն նյութեր, որպեսզի այնտեղ մշակվի մի, այսպես, թաղամասի առաջադրանք։ Կոմիտեի օրակարգում է Գյումրիի վթարայինների հարցը։ Առաջնահերթ ամրացման ենթակա 92 շենք է հաշվառված, մեծ մասը երրորդ աստիճանի վթարայնության։ Վահագն Վերմիշյանը դրանց նախկինում տեխնիկական վիճակի գնահատումը կասկածի տակ է դնում։ Տարբեր տարիներին տարբեր ինչ-որ կտորներով
արվելա գնահատականներ եւ դա ավելի շատ ես գնահատում եմ որ ծանոթանալով այդ փաստաթղթերի տեսնում եմ որ սա զուտ ունեցել է քաղաքական միտում ինչ որ ձևով ժողովրդի աչքը փակել որպեսզի այդ ուշադրությունից դուրս մնա գնահատված են երրորդ կարգի վթարային հա շենքերի մի մասը կա չորրորդն է հա կա նաեւ չորրորդ բայց շատ քիչ են եթե հիմա լուրջ գնահատական տրվի այդ երրորդ կատեգորիայից մի զգալի մասը արդեն դարձել է չորրորդ Ժամանակի ընթացքում, քանի որ էքսպլուատացիա ճիշտ չի արվել, 4 աստիճանի վթարության շենքերը քանման ենթակա են։ Սա կոմիտեի նախագահի մասնագիտական եզրակացությունն է։ Քանդող վթարայիների բնակիչների համար նախատեսում են առանձին բնակվոնդ, որը եւս նոր կառուցվող պետք է լինի։ Հիմա սոցիալական բնակարանաշինությունը պիտի զարգտրվի, մենք պիտի ունենանք այդ մանևրինի ֆոնդ են ասում կներեք հա այդ մանևրի համար որպեսզի այդ մարդկանց տեղահանվի բնակ նորմալ բնակարաններով ապահովի միջև իրենց տարածքում կկառուցվի բնակարաններ եւ արդեն կհատուցվի արդեն ինչպես որ պետք է Մեկ այլ կարևոր քաղաքաշինական ծրագիր, որը նախատեսում է Ջաջորում, Մինասի տան վերակառուցումն է։ Նկարչի Կիսականթ հայրական տան վերականգնման նախագիծը պատրաստ է, անցել է մի քանի մասնագիտական քննարկումների փուլ։ Վերջնական ձևը այդ նախագիծը շուտով երևի այս ամսվա ընթացքում, հաջորդ ամսվա ընթացքում մենք կներկայացնենք հանրությանը, դա արել են ենթուզիաստների մի խումբ երիտասարդներ, երիտասարդ ճարտարապետներ, որոնք իրենց հաշվին գնացին Ջաջուր, չափագրեցին, նախագիծը մշակել են եւ հիմա մեծ այսպես հույսով սպասում են, որ դա կիրականացվի։ Նախագիծը շինարական փուլ կանցնի առայժմ նվիրատվությունների կամ հովանավորների ֆինանսավորումների արդյունքում։ Արդեն նախաձեռնությանը միացողներ եղել են։ Գումարներ ներդնելու ցանկություն հայտնել են ծնունդով ջաջուրցիներ եւ գյումրեցի գործարարներ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Անիտա Ամասի կենտրոնացված ջերուցման համակարգն ապամոնտաժելուց մաս-մաս վաճառելուց հետո այնինչ մնացել է շենքերի բակերում անվերջ խնդիրներ է ստեղծում բնակիչների համար։ Դրանք մինչև հիմա գոյություն ունեցող ջերուցման խողովակաշարերի դիտավորերն են, որոնք պատուհաս են շենքերի համար։ Դիտավորերը չաշխատող են, բայց այստեղ աղբի հետ կուտակվում են տեղումների եւ կենցաղային ջրերը, որոնք լցվում են շենքերի նկուղներ։ Անիտաղամասի կենտրոնացված ջերուցումը գոյություն ունեցավ մինչև 2006 թվականը, այսինքն թաղամասի կառուցումից հետո 15 տարի Մայզյանի կացայատնի ջերուցում ստացավ մեծ թաղամասը։ Այնուհետ կենտրոնացված ջերուցումից հրաժարվելու պատճառներ սկսեցին բերել տեղական իշխանությունները, որ այն ծախսատար է, բնակիչներն էլ ջերմության դիմաց վճարումներ չեն կատարում։ Պատճառները այլ գործողությունների հանգեցրին, ապամոնտաժվեցին կացայատները, եղածկույկը վաճառվեց մաս-մաս։ Ոչ մի անունը մասնավոր անձանց ովքեր մրցույթով են արել առանց մրցույթ չեմ կարող ասել։ Վերցվել է, հա միայն որոշ տեղերում տեսնում եք շենք շինություններ են մնացել։ Ну 4 պատ որպես կացարատուն 4 պատն են մնացել հիմնականում։ Ցարքարումները չկան։ Կենտրոնացված ջերուսման համակարգի եղած 4 պատերն ու խողովակաշարերի դիտահորերը միայն մնացին անպետք ու վաճարկի ոչ ենթակայք։ Ինչև 3 մետր խորության դիտահորեր թաղամասի յուրաքանչյուր շենքի բակում 1 կամ 2-ը չեն։ Թվում է անվտանգ են գոնե սրանով, որ փակեն կափարիչներով, բայց փակ ու անտեսանելի տարածքում ու խորը փոսերում ոչ միայն կենցաղային աղբ, նաև ջրեր են կուտակվում։ Երկուսն էլ միասին խցանում են առաջացնում, որի հետևանքները բնակիչներն են քաշում։ Տապլին ու խողովակներով է դիրա շախտով կեշտալս մի շենքի պատ։ Միստեղ ինչքան մոտավորապես, ինչ խորության բան կա, ջուր կա։ 2 մետր։ Ես ստեղ ես բանի մեջը, լուկի մեջը նարդվնի վրա կայնել եմ, ջուրը ոտներից ցած է եղել։ Այնտեղ քիչ է մնաց այդ ջուր։ Այս բարձրության 2 մետրից ավել ինքը խորություն ունի ու իր շախտերով, ասես ցաղ այդ գծերով մեկ ջուր է կայնում։ Գտնելն էլ հնարավոր չի։ Ինքնուր արդեն լսվել է հետագա քանի անգամ խնդիրներ, թե արդեն ինքը գեղդաճյուր է հավաքվել։ Իսկ իր այստեղ տրուբեկն է։ Տրուբեկը արդեն լուսուղությամբ կշտանում է շենքերին։ Ինքը միսպես շխտարաբար կշտա։ Շխտարաբար կշտա, հա, ստիս հենցիստեղ շենք մտող հատված ունենք, մենք մի անգամ արդեն փայգրենք, քանոր է շենքին քանի անգամ խնդիրն եղել է։ Դե փագած է արդեն։ Լսվիկը նկուղ։ Հա, ինքը հենց իր նկուղ չի կրան լսի, քանոր մենք ստիս փայգել ենք։ Համ նիսից ես դեկի միջից ենք փագի համ շենքի միջից։ Հիմա ես եղած ջուրը ուր կեշտա։ Եղած ջուրը հաջորդ մյուս շախտաները։
Թաղամասի բոլոր բնակելիների նկուղներում նույն վիճակն է։ Դիտահորերում հավաքվող ջուրն իշճամփան գտնում է նկուղներում, որ կուտակվող ջրերը գալիս են նախքին ջրամատակարարման դիտահորերից, համատերությունները ոչ մի կասկած չունեն։ Ուսումնասիրել են, ու շենքերի ներսում ջրահեռացման ջրամատակարարման ցանցերի վթարներ չեն հայտնաբերել։ Կոնկրետ տեղից կատածող տեղ չունի կամ ինչ որ բա այս խողովակներից աշկին չկա այդպես բա։ Գետնի տակից ինքը իր մագար տակին ջուրը կբարձրնա, շախտի մեջը խողովակների կողքից գետնի տակից ջուրը դուսկուր, դա այս շախտի կողքերից ջուրը գուկա լսվի նգուղ։ Ես է սա խնդիրը, որպեսզի ստեղած ջուրը նգուղ չլսվի, ընդեղ շախտը պետք է իջեցնեն։ Թին պարարավոյի տրուբեկը, որ կնում են շենքերի մեջ, այդ նույն տեղից անցկերը մնում է։ Տեղերից խնդիրը արդեն ինքն իրեն տալիս է, եթե ջուրը լսվում է։ Այդ դեպքում փորձում ենք մենք նույն անցկերը փակել, ջուրը իհարկե նախ քաշել դիտավորի ջրերը, որպեսզի նոր օգուտ տա եղանակը։ Այդ դեպքում փորձում ենք մի քիչ փակել խնդիրը լուծել։ Շատ են դիտավորերը նման։ Համը ամբողջ 58-ում կա։ Նման արաքոսկով դիտահոր լցվող ջուրն էլ հավանաբար մաքուր խմելու ջուր է, իսկ սա էլ ապացուցելու համար համատիրության ղեկավարը ջրմուղի մասնագետների է կանչել, լաբորատոր հետազոտության են տարել, որպիսի համոզվեն, իսկապես խմելու ջուրն է անտեղի կորչում։ Ջրի հոսքի տեղը գտնելու խնդիրը ջրմուղինն է, իսկ նախկին ջերմատարների դիտահորերի խցանումները մաքրելու հետ կապ չունեն, գործն արդեն քաղաքի կոմունալ բաժնինն է։ Նախ քաղաքապետանի կոմունալ բաժնի պետի համար դիտահորերի խցանումների կուտակվող ջրերի խնդիրները նոր բան էին։ Չէ, բան չի կարող ունել։ Կողղաչուր, ես ասում եմ, անձրևաչուր հնարավոր է լցել։ Եթե ինքը փոսի մեջ է, անձրևաչուր հնարավոր է, որ լցվի։ Ջրահեռացման համակարգը այդեղ այնքան խորն է, որ չի կարող, ուրեմն ջրահեռացման համակարգը ավելի վերև է, ջրահեռացումը ներքև է։ Հասկանում եք։ Հնարավոր է ջրի վթարներ լինեն, ջրագծերի վթարներ լինեն, ջրագծի վթարից ջուրը տեղափոխված լինի։ Այս թաղամասի ջրամատակարարման ցանցն էլ վթարների պակաս չունի։ Պոմպերով հաճախ են դիտահորերից ջուրը քաշում, բայց սա հարցի ժամանակավոր լուծումն է, քանի դեռ կենտրոնացված ջերուսման համակարգի խողովակատարները չեն հանվել, իսկ խրամուղիները չեն ապամոնտաժվել։ Այժմ ծերն պահենք մնում դրանց լցնելուց, փակելուց։ Նու հետագայում երբ որ փորվեցին այդ խրամուղիները, ջրագծերի, եթե պիդան եղավ, թող օգտագործեն ճաշինանը, երբ պիդան չաղ, անմիջապես հենց քանդված լիցքը տեղում կլցվին դիտավորերի մեջ և կպակվեն դրանք։ Անի թաղամասի ջրամատակարարման ընդամենը 30 տարվա ցանցն արդեն մաշված է։ Ջրամատակարարման ցանցի նորացման ծրագիր այս թաղամասի համար ևս կար, որը պետք է ավարտված լիներ մոտ 2 տարի առաջ։ Հետաձգված այս ծրագրից է կախված այժմ նաև փողոցաշինական երկրորդ տրանշի մեկնարկը, որով պայմանավորված էլ պատասխանատուները ենթադրում են, որ Անի թաղամասը կշրջանցի այս տարի։ Էլիզա Ֆրանգլյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Եվ վերջում, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ամփոփել է տարվա լավագույն ֆուտբոլի ստանվանակարգում 2019 թվականի քվեարկության արդյունքները։ Հայաստանի լավագույն ֆուտբոլիստը ճանաչվել ազգային հավաքականի ավագ և իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը։ Այս կոչմանը Հենրիխ Մխիթարյանն արժանանում է արդեն 9-րդ անգամ։ Այսքան այժմ լրահոսում, նորություններին հետևեք ժամը 20-ին։